ԵՀՀ-ի Տաշկենտ պատմահասարակական խմբի ներգրավածություն նշանակում է դրանցությունն կիսաբաց լուսամուտներից ներս ամենից շատ լավ երևում է։ Բարի երեկո ATV-ի եթերում կրկին կիսաբաց լուսամուտներն են։ Եթե նախկինում մարդիկ գանված էին հեռուստատեսությանը կամ էլ ռադիոընթունիչին, որպեսզի ստանային իրենց ինֆորմացիայի չափաբաժինը, ապա այդ երկուսին այսօր լրացնելու կամ էլ գուցե փոխարինելու է եկել համացանցը։ Վիրտուալ այս մեծ տարածքին մենք կոչում ենք համացանց, որովհետև այն կարողանում է ապահովել յուրաքանչյուրի ճաշակին և ցանկությանը բավարարող ինֆորմացիայով։ Ինտերնետի թերևս ամենաճանաչված 10 կայքերից մեկը YouTube-ն է, որտեղ տարիների ընթացքում նաև ավելանում է հայկական բովանդակությունը։ Եթե դու դնում ես տեսանյութդ YouTube, ապա դրանից հետո քեզ գուցե սկսեն ճանաչել։ Եթե ճանաչում են, ապա դու սկսում ես համարվել YouTube-ի աստղ։ Այսօր մենք կիսաբաց լուսամուտներից ներս փորձելու ենք պարզել, թե ովքեր են YouTube-ի հայկական աստղերը։ Նայենք էկրանին։ Աչքը գիտեմ, յարիս ոնց ասեմ, տանում են կանակ։ Լավ կլինի սիրո սրտիս, ես խաթեմ տանակ։ Առավոտյան մեր զինկոմից ինձ մի թուղթ տվին, ասին ապե կծարա ես հայոց բանակին։ Ախր ես ձեր ցավը տանեմ, սիրած յար ունեմ, ես չգիտեմ սիրած յարիս ում հույսին թողեմ։ Նա ապրում է Գեղահովիտ գյուղում և նրա բոլոր տեսահոլովակները տեղադրված են YouTube-ում։ Դիմավորում ենք YouTube-ի հայ աստղերից գլխավորին։ Մրե։ Ողջույն Մրե, մենք քեզ միայն այդ անունով գիտենք։ Իրականում անուն ազգանունդ ինչպես է։ Գևորքյան Ռուստամ։ Իսկ ինչու Մրե։ Պապս է անվանել ինձ մանկուց, երևի որ սև եմ դրա համար։ Ինչու որոշեցիր տեղադրել տեսահոլովակներդ YouTube-ում։ Ես տեղյակ չեմ տեղադրումից, ես ընդամենը թողարկել եմ իմ ալբոմները ձայնագրման ստուդիաներով։ Բոլորովին ես վերջերս եմ իմացել դրա տեղադրման մասին, քանի որ մեր հեռուստաընկերություններից մեկում Երկիր Մեդիայով քննադատում էին, թե ինչ կապ ունի եկեղեցին Վերջին Զանգի հետ։ Ու ինչ կապ ունի եկեղեցին Վերջին Զանգի հետ։ Շատ մեծ կապ ունի եկեղեցին մեր ընդհանուր ազգի, մեր հենց ծնված օրվանից կապ ունի միջև մեր մահը, մեր ամեն ինչի հետ կապ ունի եկեղեցին։ Ձեզ մոտ ընդունված է եկեղեցի գնալ նաև Վերջին Զանգին։ Այո, անպայման, դասարանով պարտադիր Վերջին Զանգի օրը գնում են եկեղեցի։ Դու տեղյակ ես, որ քո տեսահոլովակը ունի 100,000-ից ավելի դիտում YouTube-ում։ Բոլորովին ես վերջերս եմ իմացել, քանի որ ինձ հետաքրքրել այդտեղ մի հարց, որ իմ երկերից մեծամասնությունը ադրբեջանցիք ասում են մերնա։ Դրա համար ինձ հետաքրքրել YouTube-ը ամենաշատ։ Ես իմ ընկերոջ հետ եմ կարդացել կոմենտարիաները և այնտեղ ասեմ, որ երկերից բոլոր հեղինակը ես եմ, և թե երաժշտության, և թե գործիքավորման, և թե խոսքերի, և չկա ոչ մի թուրքական երաժշտություն, դեռ իրանք են ինձանից վեկալում, և ասում են բանակը մերն է, Վերջին Զանգը մերն է, հենց ադրբեջանցիք ես ես վերջերս եմ իմացել։ Ենթադրում եմ, որ դու ձեր գյուղի ամենահայտնի տղան ես ու ամենացանկալի փեսացուն, եթե ամուսնացած չես։ Ամուսնացած եմ։ Ահա, ունես երեխաներ։ Դեռ ոչ։ Բոլորը հետաքրքրվում են քեզանով և մանավանդ որևէ մեկի ինֆորմացիա չունի, նույնիսկ կոնտակտները չունեն։ Մենք այսօր ահռելի դժվարություններով ենք գտել քեզ ու ներկայությունը ապահովել այստեղ։ Իրականում հիմա շարունակելու ես ինքդ տեղադրել տեսանյութերը YouTube-ում։ Ոչ, ոչ, ես դեմ եմ։ Ինչի՞։ Եթե YouTube-ը քեզ աստղ է դարձրել ու այսօր դու ելույթ ես ունենում հեռուստատեսությամբ։ Ասեմ, ուրեմն, դեմ, ուրեմն ես ունեմ շատ, ես հարգում եմ մեր բոլոր հայ երկիչներին, դերասաներին, մեր բոլոր հայ մանուկից միջև ծեր հարգում եմ, քանի որ YouTube-ում, երբ որ կարդում ես կոմենտարիաները, մեր լավ երկիչների կամ դերասաների տակ ինչ-որ մեկը հենց մի բառ է թողում, որը որ ասենք ինձ տհաճ է, որը եթե դա ապահովեն գցելուց հետո, ասենք որ որպիսի նման բաներ տեղի չունենա և մենք մեր այսպես ասած Թուրքին կամ ադրբեջանցուն սենց առիթ չտանք իրենց խոսալու, թող դրանք չլինեն, այսինքն հենց իմ երկին առաջինը մեր հայերն են գրել, դա թուրքական է, չիմանալով։ Եվ ընդից թուրքերը պնդում են, որ մերն է, կամ մնացած մեր ինչ-որ երկիշների։ Լավ, եթե մի կողմ թողնենք այդ մերն ու ձեր ասվածը հարևան պետության հետ, ապա բոլոր մեկնաբանություններն են, որ քեզ գոհացնում են հայերի կողմից։
Ես քիչ եմ կարդացե եւ վատ բան չեմ Հիմնականում ի՞նչ են քեզ գրում։ Սեր Խոստովան, մեն աղջիկները կինդ խանդում է արդեն։ Դե դտենց դե ինքդ խանդոտ է, բայց դա ամեն դեպքում երևի ինձ թվում է որ ծեցի դեռ չի հասել։ Չէ։ Վերջին հիթդ որն է, որ կարծում ես, որ դա իրականում պիտի արդեն լայն հանրությունը, չեմ կարող ասել, գուցե շատ ավելի լայն, քան YouTube-ինը կամ հակառակը։ Պիտի լսի այսօր մեզ մոտ։ Մեկ լուսաբաց երգս 2010 թվականին թողարկած, դա DVD տարբերակ ունի, մարդու կյանքի եւ մահվան մասին երգ է, որը որ շատ ընդունվել է տարբեր, թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս։ Եվ նույն իմ այդ այս երգը որ կար, բանակ երգի նույն ալբոմի կարոտի ճամփա երգը, որը որ այդ երգով Ռուսաստանի մեր ազգը հայը, այդ երգով 2008 թվականին դուրս եկան ցեղասպանության ցույցը։ Կարող ենք մենք այսօր ակապելա լսել այս YouTube-ի, այսինքն ձեր այն ստեղծագործությունը, որը համարվում է YouTube-ի the best-երից մեկը։ Կարող ենք։ Խնդրեմ։ Ախ չգիտեմ յարիս ոնց ասեմ տանում են բանակ լավ կլինի սիրով սրտիս ես խփեմ դանակ Ով ինչու եւ ինչպես է օգտագործում YouTube-ը Հայաստանում նայենք էկրանին եւ պարզենք տեսանյութից Հայաստանում ինչքան որ ես եմ նայել վերջին մի քանի տարում սկսած 2008-ից YouTube-ի հիմնական այցելուների թիվը 2000-ից կամած կամած սկսել է հասնել 30,000-ի։ Դա արդեն լուրջ լսարանի մասին է խոսքը, դա փոքրիկ մարզային TV-ի չափ լսարան ունի եւ դա շատ մեծ արագությամբ աճում է, որտեղ օպերատորներ ուզում են ինտերնետ ծախել, իսկ ինտերնետում ամենահետաքրքիր կոնտենտը, այսինքն ամենահետաքրքիր բովանդակությունը YouTube-ում է տրված։ Հայաստանում YouTube-ում շատ ակտիվ են լրատվական գործակալությունները եւ իրենց սայթերը ամենաշատ հաճախումներն ունեն։ YouTube-ի դինամիկան շատ լավ է, ինքը աճում է, ինքը ամենագրավիչ բովանդակությունն է։ Ես YouTube-ում ինքս տնում եմ կոնտենտ, հա, ես քանի որ դիտորդն եմ, ես YouTube-ում ունեմ իմ պորտալը դիտորդ։ Եվ ես ունեցել եմ վերջի 3 տարվա ընթացքում մոտ 600,000 այցելու իմ YouTube պորտալին։ Դա շատ լուրջ թիվ է։ Ես ունեցել եմ վիդեոներ, որոնք 30-40,000 անգամ նայվել են, իրենք հիմնականում լինում են Հայաստանի լրատվական ոլորտին վերաբերող ինֆորմացիաներ։ Ղարաբաղին, հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերություններին, բայց ասեմ, որ YouTube-ում ավելի պոպուլյարն է լինում ոչ թե լրատվական բովանդակությունը իրականում, այլ entertainment-ը։ Մեր հաջորդ հյուրերը իրենց գործը սկսեցին ինտերնետում եւ առաջին հերթին ընկերների համար։ Հետո նոր այդ տեսանյութերը տեղադրվեցին YouTube-ում եւ արդյունքում պարզվեց, որ դրանք հետաքրքրություն ունեն նաեւ հանրության կողմից եւ դրանից հետո միայն բարբերաբար սկսեցին տեղադրվել YouTube-ում նաեւ նրանց ելույթները ու նրանք այսօր գլխավոր, եթե չասենք կարևորագույն հումորիստներն են ինտերնետում։ Նայենք էկրանին հերթական անգամ։ Arm Comedy Com-ը ստեղծեցինք մոտ 1.5 տարի առաջ ու նպատակն ինչ որ հեգնանք մատուցել, փորձում ենք ինչ որ նոր տեսակի, նոր որակի երգիծանք ներկայացնել, քաղաքական, սոցիալական եւ այլն։ Ու YouTube-ը բնականաբար բավական մեծ դեր խաղաց ու վերջին 1 տարին առնվազն ապացուցեց, որ դա ճիշտ ընդրություններ, ճիշտ ռեսուրսեր համատած հայկական կայքերի հետ մենք ունենք մի արդյունք, որը մեզ բավարարում է։ Այս փուլում բնականաբար հույսով ենք կաչի 1500-2000 հաճախորդ ունենք հիմնականում մեր վիդեոների վրա եւ վերջերս նաեւ ստացանք դրամաշնոր Եվրասիայի հիմնադրամից ընդլայնելու մեր վիդեոնյութերը եւ հիմա աշխատում ենք մեր բովանդակային եւ վիդեո բովանդակային մասը մեծացնելու վրա Հենց հիմա տաղավարում դիմավորենք armcomedy.com կայքի համահիմնադիր Երևանյան բոմոնդին շատ ավելի հայտնի որպես ներկայիս Elvis Presley Նարեկ Մարկարյանին։ Ողջույն Elvis։ Բարև Elvis, թե Նարեկ։ Բարև ձեզ Նարեկ դա իման։ Ինչպես եղավ միտքը տեղադրել այդ տեսանյութերը YouTube-ում։ Սերգեյ եւ ես սկսեցինք կայքից, armcomedy.com կայքից, աստիճանաբար ժամանակը հասնացավ, որ որոշեցինք ոչ միայն հոդվածներ գրել, այլ նաեւ ինչ-որ
տեսահոլովակներ նկարել, ինչը աստիճանաբար սկզբից մեր ստենդափներից, հումորային ստենդափներից հատվածներ էինք դնում, հետո մշակեցինք 3D update web ծրագիրը, որի արդեն 8 մենք դրան ասում ենք webizot YouTube-ում տեղադրվեց, եւ հիմա արդեն ավելի լավ առաջարկ ենք ստացել եւ պատրաստում ենք ավելի որակյալ իսկական տաղավարով եւ այլն նմանատիպ երկրական հեռուստատեսային տարբերակի ոչ հեռուստատեսային իսկ ինչու ոչ հեռուստատեսային տարբերակի, որովհետեւ բոլորը ձգտում են դեպի հեռուստատեսություն դեռևս Հայաստանում, ոչ ինտերնետ։ Հեռուստատեսությունը Հայաստանում ցավոք շատ խիստ բովանդակային սահմանափակումներ են դնում, հատկապես հումորի վրա եւ հատկապես քաղաքական սատիրային նկատի ունեք։ Եվ հատկապես քաղաքական երգիծանքի, իսկ դա, այսպես ասած, մեր հիմնական ուղղությունն է։ Խաղաթուղթը։ Խաղաթուղթը, հաղթաթուղթը կամ էլ գուցե։ Ես կասեմ, կան տարբեր ժանրեր հումորի մեջ, դա այն ժանրն է, որում մենք մեզ ազատ են գտնում եւ կարծում ենք, որ ինչ-որ ասելիք ունենք։ Իսկ որքանով է այն որպես բիզնես նախագիծ օգուտ տալիս այս ձեր թիմին։ Որպես բիզնես նախագիծ առայժմ գովաստ կայքի վրա չի տեղադրվում, բայց 2010 թվականին մենք ստացանք մրցանակ որպես հայկական ինտերնետի լավագույն բովանդակությամբ կայքը, ինչից հետո արդեն որոշակի առաջարկներ կան եւ նաեւ ստացանք վերնշված դրամաշնորը, որը օգնելու է մեզ կայքը մոտ մի 10 ամիս ավելի լավ որակով ներկայացնել հանդիսատես։ Ձեր հաշվարկների համաձայն կամ ձեր կանխատեսումների համաձայն պլանավորում եք YouTube-ում նաև գումար աշխատել։ YouTube-ում գումար աշխատելը մի քիչ կապված է ավելի շատ այնպիսի ալիքների, channel-ների հետ, որոնք ունենում են մոտավորապես 2-3 միլիոնից սկսած այցելուներ։ Դա հիմնականում Հայաստանում այդպիսի այցելություն ոչ ոք չունի եւ մի քիչ Հայաստանի համար վաղ է դրա մասին խոսալ։ Բայց չէ որ YouTube-ը միայն Հայաստանի համար նախատեսված չէ, ի վերջո մենք ունենք Սփյուռք, որը կրկին ունի հնարավորություն YouTube-ում ներկա լինելու եւ նայելու այդ ամենը։ Այո, եւ մեզ Սփյուռքից շատ են դիտում, շատ մարդիկ կան, ովքեր Հայաստանի նորությունները այս վերջի մի քանի ամիսներին հենց մեր հաղորդումից էին իմանում, որովհետեւ բաներ կան, որոնց մասին չի խոսում պարզապես։ Մենք նաեւ անգլերեն տարբերակին պատրաստում հաղորդման անել, որը կարծում եմ կընդլայնի մեր հանդիսատեսին YouTube-ում։ Օսկարակի ռեժիսոր Ռիդլի Սկոթը որոշում է հուլիսի 24-ը աշխարհի տարբեր անկյուններում գործող ռեժիսորների համար դարձնել աստեղային ժամ, եւ այդ երջանիկներից մեկը մեր երկրի բնակչուհի հայազգի ռեժիսոր Լիլիթ Մովսիսյանն է։ Տեսնենք, թե ինչ է նրա հետ տեղի ունեցել այն նախ էկրանին։ Այս մի քանի դոպեն Ռիդլի Սկոթի պրոդյուսերական աշխատանքի արդյունքում ստեղծված Լիլիթի աշխատանքներ Արսեն Գրիգորյանի հետ դիմավորենք Լիլիթին եւ զրուցենք նրա հետ։ Ռոթյուն։ Ողջույն Լիլիթ, կմանրամասնես նախագիծը, առհասարակ ինչ էր ուզում նախագիծը, որքանով տեղյակ եմ աշխարհի ամենատարբեր երկրներից ռեժիսորներին տրված էր խնդիր ամենասովորական օրը հուլիսի 24-ը դարձնել անսովոր եւ աստեղային ժամ յուրաքանչյուրի համար, ճիշտ է։ Այո, այդ օրը հենց նրանով էր հետարքիր, որ այդ օրը ոչ մի կարևոր բան երբեւե պատմության մեջ չեր եղել եւ գուցե հենց կարևորվեց այս ֆիլմի միջոցով, մոտ երբ մեկ ամիս առաջ հուլիսի 24-ից 2000 10 թվականի կար այդ նորությունը, որ ցանկացած մարդ, ով ուզում է, կարող է նկարել այդ օրը, իրեն, իր կյանքը, ինչ է ինքը սիրում, ինչից է վախենում եւ ուղարկել իրենց։ Մոտ 80,000-ից ավել նյութ է ուղարկվել 197 երկրից, այդ թվում նաեւ ես ուղարկեցի այդ օրը նկարելով եւ ընտրվել է 330 հոգու ֆիլմ, այդ թվում նաեւ իմ։ Եվ ֆիլմը ցուցադրվեց Սանդենս կինոփառատոնում հունվարի 27-ին, համաշխարհային պրեմիերան եղավ հենց YouTube-ով։ Ինչ է տալիս յուրաքանչյուր ռեժիսորի, որոնց կոչում են աստեղային ժամով այսուհետ, այս ֆիլմը, այս ֆիլմում որոշակի հատված ունենալը։ Տալիս է այն, որ քո անունը ուղղակի դինում է Ռիդլի Սկոթ եւ Քևին Մակդոնալդ անունների կողքին, տիտրերում գրվում է եւ դա արդեն ինձ թվում է լավ է, ցանկացած սկսնակ ռեժիսորի համար դա ուղղակի հրաշալի է։ Ինչ գնահատականներ են տալիս աշխարհի տարբեր երկրներում, գուցե նաև ոչ միայն մարդիկ, ովքեր նախագծի մասնակիցներն են, այսինքն կոլեգա ռեժիսորները, այլ սովորական դիտողները։
բոլորին հետաքրքրում է ֆիլմը, որովհետև հենց YouTube-ում երևի միլիոնավոր, միլիոնից ավել մարդիկ էին, ոնց որ ասած, կոմենտներ են գրում, չգիտեմ, հավանում են ֆիլմը, անընդհատ ամենտեղ խոսվում է, ու ինձ թվում է, որ ինքը հետաքրքրում է նրանով, որ հասարակ մարդու, ով իր ֆիլմը հենց իր մասին նկարում է, գցում է YouTube կամ դա նայում է ինչ-որ մի փոքր մասը, հենց այդ ամբողջ այդ YouTube-ի, այսպես ասած, սիրահարներին հավաքեցին մի ֆիլմի մեջ ու արդեն հետաքրքիր է, ինձ թվում է դրա։ Որքանով է կարևոր YouTube-ի աշխատանքը ռեժիսորի համար։ Տեսնում ես, թե հանդիսատեսի ինչ կարծիքի է քո աշխատանքի մասին։ Այսինքն, թե կոմենտների միջոցով ես դա հասկանում, թե մտնողների թվից, թե քանակից, այսինքն, բացի գովազդից նաև դու հասկանում ես արձագանքը քո գործի մասին։ Կերամ, եթե կարելի է ներկայացրեք, իրականում YouTube-ը որքանով է այսօր պոպուլյար և ոչ միայն Հայաստանում։ YouTube-ը պոպուլյար է և գնալով ավելի պոպուլյար է դառնում։ Այսինքն, եթե մենք ժամանակին ինչ-որ դասընթացների ժամանակ, հանդիպումների ժամանակ, ուսանողության հետ խոսելիս, երբ որ խոսում ենք ինտերնետային նոր գործիքների մասին, ստիպված ենք լինում բացատրել ավելի երկար, թե ինչ է, ասենք, բլոգը, ինչ է YouTube-ը, հիմա այդ բացատրական մասը ընդհանրապես ժամանակ չի խլում, իսկ բացատրել, թե ինչպես կարելի է սեփական նյութը տեղադրել YouTube-ում, շատ ավելի կարճ է տևում, քան առաջ է։ Ինչով է YouTube-ը օգնում յուրաքանչյուր մասնագիտության ներկայացուցչին, ով որոշում է տեսանյութ տեղադրել այնտեղ, և եթե մասնավորացնենք, ապա լրագրողին, որ իդեմս ձեզ։ Նախ ամենամեծ լսարանն է աշխարհում YouTube-ը, այսինքն չկա որևէ հեռուստատեսություն, որ ունի այդքան լսարան, ինչքան որ ունի YouTube-ը։ Այնտեղ ամեն վարկյան կարծեմ 20 րոպե վիդեո լցվում։ Այդքան ու ամենաարագ աճող կայքն է աշխարհում։ Լրագրողի համար նայած թե ինչպես է աշխատում և որտեղ է աշխատում։ Կոնկրետ ես ամենաակտիվը YouTube-ը օգտագործել եմ 2008 թվականի մարտի 1-ի ժամանակ, երբ որ արտակարգ իրավիճակ էր և արտակարգ իրավիճակից առաջ և հետո։ Այդ ընթացքում YouTube-ը տեղ էր, որտեղ որ Հայաստանում բնակվողները և Հայաստանից դուրս բնակվող, ինչպես նշեցիք, սփյուռքահայերը կարող էին տեսնել տեսանյութեր, թե ինչ է կատարվում Հայաստանում, այն ինչ-որ չէին տեսնում հեռուստացույցով։ Այսինքն, որևէ սահմանափակում YouTube-ում չկա, թե ցենզուրայի և թե կա երկե սահմանափակում և կա, չի կարելի այնտեղ պորնոգրաֆիա դնել, չի կարելի ռասիստական և այդ տիպի բաներ, բայց այդպիսի սահմանափակումներ կան, բայց չի կարող ասենք մի երկրի իշխանությունը դիմել YouTube-ին ու ասել, գիտեք, այստեղ այնպիսի նյութը, որը ես չեմ ուզում, որ լինի, և պետք է այդ նյութը հանեք են։ Ապա այդ դեպքում մեզ մոտ դեռևս կան կազմակերպություններ, անձինք, անհատներ, որոնք ասում են իրենք կամ իրենց արտադրանքը մեր հանրապետությունում դեռևս արգելված է։ Այս դեպքում, եթե YouTube-ը ունի յուրաքանչյուրը սպառելու հնարավորություն, որքանով է ճիշտ այդ արտահայտությունը, որ դրանք արգելված են։ Դե արգելված են ինչ-որ տարածքում, բայց ասենք ինտերնետը տարածքները ջնջում է։ Ընդհանրապես, եթե խոսենք YouTube-ում արգելել, չարգելելու մասին, YouTube-ը օրինակ շատ ուշադիր է հեղինակային իրավունքների հետ կապված։ Եթե դուք ասենք նկարեք հոլովակ և այնտեղ դնեք, ասենք, չգիտեմ, ում, ենթադրենք Մադոննայի երաժշտությունը, վստահ եք, որ ինքը այդ սկզում կզգուշացնի, այդ ուղղակի ձայնը կհանի, բայց գումարած դրան նույն YouTube-ում կա թույլատրված կամ լիցենզիոն երաժշտությունների, այն որ իրենք ուզում են մեծ, այսպես ասած, խանութ, որը խանութ նկատեմ տեղ, որտեղ կարելի է ընտրել և ձեր հոլովակի վրա դնել այդ երաժշտությունը և այդ հոլովակը չի հանվիացնում։ Եթե կարելի է վերադառնանք արգելքներին Հայաստանում ու մասնավորացնեմ, եթե օրինակ ասում են Ամեկ Պլյուսը արգելված հեռուստատեսություն է Հայաստանում, բայց Ամեկ Պլյուսին տրվում է հնարավորություն իդեմս YouTube-ի, հա, ողջ արտադրանքը ներկայացնել YouTube-ի միջոցով։ Ընդհանրապես YouTube-ի մասին խոսելիս Ամեկին մոռանալ ընդհանրապես չի կարելի, որովհետև Ամեկ Պլյուսը լինելով եթեր չունենալով 2007-ի կեսերից մտավ YouTube և շատ մեծ հաջողության հասավ YouTube-ում, ընդհանրապես ամենապոպուլյար, ամենամեծ դիտումներ ունեցող ալիքը 9 միլիոնից ավել դիտում է եղել Ամեկ Պլյուսի ալիքի վրա։ Այս դեպքում ինչպես կարելի ասել, որ այն արգելված է։ Չի կարելի ասել, որ արգելված է, ուղղակի եթեր չունի, ինքը ինտերնետում կա, ամենա հաջողված լրատվական ալիքն է հայկական և ի սկզբանե նույն Ամեկ Պլյուսը, երբ որ մտավ YouTube, իր ալիքը կոչվում էր A1 Plus News, որովհետև A1 Plus-ը զբաղված էր, հա։ Ժամանակի ընթացքում, երբ որ Ամեկ Պլյուսը հաջողություններ գրանցեց, Ամեկ Պլյուսի, հենց ինքը YouTube-ը դիմեց Ամեկ Պլյուսին, որպեսզի
ամենքուլիս աննը վերականգնվի եւ դրվի եւ արտոնություններ տվեց։ Ժամանակին սահմանափակում կար, մինչեւ 10 րոպե կարելի էր տեղադրել YouTube-ում հոլովակ, հետո 15 րոպե, հետո արդեն անսահմանափակ, բայց ամենքուլիս արդեն 2 տարի անսահմանափակ կարող է տեղադրել տևողությունը հոլովակի մի տևողությունը, այսինքն արտոնություններ YouTube-ը այն կազմակերպություններին անատնային, որոնք որ իր համար լավ կոնտենտ են ստեղծում, ինքը տալիս է բնականաբար։ Եվ YouTube-ը նաեւ մի խրախուսական մեթոդ ունի, այնտեղ բաժիններ կան, ասենք մարտիկ եւ բլոգերը, քաղաքականությունը, շոու բիզնեսը եւ այլն, եւ ամեն մի բաժնում ամենաշատը դիպված վիդեոները այդ օրվա ընթացքում, օրվա վերջում ստանում են մեդալներ։ Նույն ամեն պլյուսի YouTube-ի ալիքի հետ մտնեք, այնտեղ կտեսնեք մեդալներ են ախված բարեբերաբար YouTube-ն է տվել ամեն պլյուսին օրինակ։ Դե գեթե ամեն պլյուսի իր մեդալներով հանդերձ, արիք, եթե դուք վեբ կայքերի մասնագետ եք, ես հիշում եմ ժամանակին, երբ որ Հայաստանում նոր էր ձևավորվում ոչ միայն ինտերնետից օգտվելու կուլտուրան, այլ նաեւ ինտերնետ ում սեփական ներկայությունը ապահովելու հնարավորություններ տրվում, այսինքն ունենալու վեբկայք, որը նաև որոշակի առումով հեղինակության հարց է։ Արդյոք այս տենդենսը, որ հիմա օրինակ կա WordPress, որտեղից կարող ես օրինակ քաշել կայքի եւ ինքդ որոշակի հմտությունների տիրապետելով կարողանաս կառուցել քո կայքը, չի խոչընդոտում գործին եւ չի նկատում նվազում աշխատանքի պատվերների։ WordPress-ից կարելի է քաշել սահմանափակ քանակով տիպային, այսինքն շաբլոնային դիզայներ եւ նրանց վրա կառուցել սեփական կայքը, որը որ հարմար է փոքր ընկերություններին կամ միգուցե անհատներին, բայց այն կազմակերպությունները, որոնք որ մտածում են իրենց վարկանիշի մասին, ու կարծեսով իրենց թույլ չեն տա ունենալ տիպային կայք, դրա համար մոտավորապես մի քանի տարի առաջ Հայաստանում վիճակը այնպես էր, որ կային մի քանի խոշոր ընկերություններ, որոնք որ պատրաստում էին վեբկայքեր եւ մի խումբ անհատներ։ Հիմա իրավիճակը բավականաչափ լավացել է, փոխվել է։ Մեր վերջին հաշվարկներով Հայաստանում արդեն իսկ գործում են գրանցված 60-ից ավել ընկերություններ, որոնք որ պատրաստում են վեբկայքեր եւ սպասարկում են նրանց։ Անհատների չափը իհարկե մի քանի անգամ ավելի շատ է, այդ պատճառով ընտրությունը արդեն հաճախորդին է, նա ուզում է ունենալ պատրաստի կայք, որը որ նաև շատ հեշտ կան պատրաստի կոտրելու այդ կայքը։ Ինչ բնույթի ինֆորմացիա է գրում հայկական ամենապոպուլյար սայթերը։ Հիմիկվա դրությամբ ամենապոպուլյար սայթերը դրանք երևի նորությունների կայքերն են։ Այսինքն ոչ ժամանցային։ Հայաստանից եթե նայենք դիտումների քանակով, դրանք իհարկե նորությունների կայքերն են, սակայն կան, ինչպես նշվեց, մի քանի կայք, որոնք օրինակ համով հոտով, գիշերռու եւ նմանատիպ այլ կայքեր, որոնց որ հիմնական ամենաավելի շատ հաճախականությունը, այսինքն ավելի շատ մարդ է հաճախում այդ կայքեր արտասահմանից ոչ թե հենց Հայաստան։ Արիք, դու մատնանշեցիր այն կայքերը, որոնք հիմնականում այսպես կոչված ճակերտների մեջ գրագողությամբ են զբաղվում, այսինքն ներկայացնում են ուրիշի արտադրանքը, բոլորովին անվճար, եւ տալիս հնարավորություն հանրությանը ունենալու այն սեփական համակարգչում, որպես ինֆորմացիա, որևէ բան չվճարելով դրա փոխարեն։ Իրականում այդպես այդ գրագող կայքերն են։ Ու ես չեմ կարող ասել, որտեվ չեմ ուսումնասիրել այդ կայքերը ամբողջապես, ճիշտ եք ասում, այնտեղ կան նյութեր, որոնք որ ոչ լիցենզիոն են, այսինքն կարելի է քաշել եւ նայել, բայց չեմ կարծում, որ այդ կայքերը մենակ այդ դրա համար են այդքան հայտնի, այսինքն այնտեղ ուրիշ միջոցներ էլ կա, որը ինչի համար նրանք հայտնի են։ Եթե վերադառնանք YouTube-ին եւ վերադառնանք մեր հյուրերից մերեին, օրինակ մերեն ինքը ասում էր, որ տեղյակ չի, որ իր հոլովակները դրվել են YouTube-ում, մարդը ինչքան հասկացա դիվիդներ անա թողարկում եւ այդ դիվիդներից ուղղակի վերցվելա երկերը գրաբարվել եւ տեղադրվել է YouTube-ում։ Հիմա ինչպես հասկանում ենք, նաեւ մրեն շատ դժգոհ է դրանից։ Հա, բայց մրեն կարող եմ ասել նաեւ օրինակ, որ եթե նա ինքը ուզում է տեղադրել իր երկերը YouTube, ապա կարող է օրինակ այնպես անել, որ ընդհանրապես կոմենտներ չստանա, մեկնաբանությունը կարելի է փակել ու հանգիստ ապրել, այդ ուղղակի ասեմ։ Հիմա ժամանցային կայքերը թե ինչով են զբաղվում, էլի մի քիչ դժվար է, մի քիչ ուշ թեմա ինձ թվում է այս խոսակցությունից, բայց YouTube-ը օրինակ հնարավորություն է տալիս ամեն մարդուն տեղադրել այն կոնտենտը, որը որ ինքը ուզում է տեղադրել։ Եթե այդ կոնտենտի հետ կապված այդ ովանդակության երկի, տեսահոլովակի, մենախոսության հետ կապված խնդիրներ կան, հեղինակային հարցեր եւ մնացած, կարելի է դիմել անմիջապես YouTube-ի ղեկավարությանը եւ սպասել պատասխանը, ու պատասխանը լինում է սովորաբար։ Արիք, որքան հաճախ են հիմա կայք պատվիրելուց հաշվի առնում նաև YouTube-ի ներկայացումը այդ կայքում, այսինքն ինֆորմացիա, որը ներբեռնված է YouTube-ում, այն պայման տեսանելի լինի նաև իրենց կայքում, պատվերների մեջ։ Մեր ընկերությունը գործում է 2008 թվականից
Հայաստանից, բայց միայն 2010 թվականին նկատելորեն զգացվեց, որ պատվիրատուները անպայման ուզում են, որպես իրենց կայքում, կորպորատիվ կայքում լինի թե Facebook-ի, թե Twitter-ի եւ թե նաեւ անպայման YouTube-ի կոճակները, որտեղ որ կարելի է սխմել եւ կապ հաստատել այդ կայքերի միջով։ Ու նաեւ ասեմ բիզնեսի առումից, հա, Հայաստանում դեռևս YouTube-ը որպես բիզնես առաջ աղելու գործիք չեն օգտագործում, բայց կա մի հատ հասկացավորություն թաքնված գովազդ, որը որ հիմա արևմտյան երկրներում շատ զարգացած է, այսինքն մարդիկ տեսալով են կազմակերպությունները հայտնի, ասենք Ford Company, General Motors մոտ տեսալով են նկարում եւ հենց YouTube-ի համար գցում են այնտեղ, որտեղ այնտեղ նրանք կարող են մի քիչ ավելի շատ գումար ծախսեն, որպեսզի տեսալով կլինի ավելի կրեատիվ, բայց գումար չտան, որպեսզի հեռուստաընկերության եթեր գնա։ Ու մի քանի անգամ ավելի շատ էֆեկտ են ստանում, քան թե իրանց գովազդը հեռուստաընկերությունով գովազդելու։ Ես ինքս web կայքերի գեղարվեստական ձևավորման մասնագետ եմ, web designer, graphic designer, այսպես ասեմ։ Ես ավելի շատ ընտրում եմ YouTube-ը նրա համար, որ տեղեկություն ստանամ, ինֆորմացիա ստանամ մասնագիտական աստիճանը բարձրացնելու նպատակով, քանի որ կան բավականաչափ հետաքրքիր տեխնոլոգիաներ օգտագործման ձևեր, դասընթացներ, նաև entertainment-ի տեսակետից, սիրելով երաժշտություն, ըստ ճաշակի բովանդակության։ Արմեն, ըստ ձեզ YouTube-ը իր հնարավոր պոպուլարության որ լեվելի վրա է հիմա։ 15% ոչ ավել։ Ոչ ավել, այսինքն մենք սպասենք դեռևս 85-ին։ Չէ, ինֆորմացիայի աղբյուրները այնքան բազմազան են, ուղղակի YouTube-ը պահի տակ ինչ-որ բան չգտնելով այս կամ այն բնագավառի մեջ փորձում ես փնտրել YouTube-ում։ Ու եթե գտնում ես իհարկե աջակցություն ցանհանում ես, դա օգնում է քեզ։ Հանրությունը հայաստանյան շատ կոնկրետ է, երբ որ մեկը անում է մի բան, մենք մեծամասամբ ձգտում ենք դեպի դրան, հետո բոլորս հոգնում ենք, անցնում ենք մեկ այլ բանի, որտեղ ուղղորդված է հասարակության մեկ այլ խումբ։ Եթե օրինակ բերեմ սոցիալական կայքերից, ապա Adnaklassniki Run, որը մի քանի տարի տարածաշրջանում նույնիսկ լիդեր դերն էր Հայաստանը կատարում այցելությունների եւ գրանցումների առումով, եւ ժամանակը ցույց տվեց, որ մենք էլ սկսեցինք աստիճանաբար հեռանալ Adnaklassniki-ից, ավելի ներմուծվելով դեպի Facebook կամ սոցիալական այլ ցանցեր։ YouTube-ը նմանատիպ ճակատագիր կունենա, թե հակառակն է լինելու։ Չէ, YouTube-ը ինձ թվում է մշտապես օգտվելու է իր պոպուլարությամբ, որովհետև այնտեղ բազմազան է, մարդու ճաշակնել է բազմազան, ու ըստ սոցիալական կայքի հետ որևէ ընդհանուր գիծ չի կարելի անցկացնել։ Չէ, չեմ կարող ասել։ Լավ։ YouTube-ը, Adnaklassniki-ը, Facebook-ը, Twitter-ը եւ այլ այսօրվա հայտնի ընկերություն կայքերը, նրանք պարզապես էլեկտրոնային գործիքներ են, որոնք որ հնարություն են տալի օգտվողներին տեղադրել բովանդակություն, կիսել այդ բովանդակությունը, կոմենտել եւ այլն։ Եվ նրանք իմ կարծիքով ժամանակը կգա, երբ որ նրանք կհնանան, միայն այն ժամանակ, երբ որ կստեղծվի նոր ավելի հետաքրքիր ծառայություններ, որոնք որ հնարություն քեզ կտան այլ ավելի հետաքրքիր ձևով տեղադրել բովանդակություն, կիսել այն եւ տարածել։ Վիրուսային ատոլովակների մասին որ խոսեցին, հսկայական վաճառքները հսկայական ավելի շատ աճում են շնորհիվ այդ հոլովակների, որոնք YouTube-ով տարածվում են, որոնք ես տեսնում եմ, գտնում եմ ծիծաղելի, շերեմ անում իմ Facebook-ում եւ ինչ որ ուրիշն է շերանում, այսպես տարածվում է։ Մարե, եթե չես ուզում ներկայություն ունենալ YouTube-ում, ապա ուզում ես ունենալ սեփական web կայքը։ Այո։ Աշխատանքներ տարվում են։ Դեռ ոչ, քանի որ չենք զբաղվել դեր այդ մասին։ Ահա եւ մասնագետները, որոնք գուցե քեզ կօգնեն, իդեպ Մրեի համար առաջին հերթին եմ հարցնում, որքան արժե մինիմալ եւ մաքսիմալ սանդղակը կայք պատրաստելու Հայաստանում։ Ասեմ, որ Հայաստանում web կայքերի պատրաստման գները սկսում են շատ մաճել են, ծառայությունների փաթեթը ամբողջական է, սկսում է 200,000 դրամից։ Այսինքն դա մինիմալ գնացակն է, որի հիման վրա հնարավոր է տալ ամբողջական փաթեթ, որպեսզի հաճախորդը գոհ մնա։ Շատ բարի ներեցեք, ես եթե կարելի է, ուրեմն ես դեմ եմ YouTube-ին մենակ մի բանի համար, որ սխալ ինֆորմացիա է տալիս, այսինքն ես ինքս շատ հարգում եմ Եզդի ազգին եւ ունեմ բազմաթիվ ընկերներ, եւ ով որ ինձ գցել է այդ երկերը գցել է YouTube-ում, այնտեղ հարց են տվել իրան մրեի ազգությամբ մասին, եւ նա գրել է Եզդի է, 100% Եզդի է։ Իսկ ինչու դու չես պատասխանում այսինքն, բոլոր տեսակի կոմենտներին։ Ես
որ միշտ զբաղված եմ լինում, իմ ընկերներին եմ ասել, որ իրանք զբաղվեն, ասենք, կոմենտների հետ եւ ասենք այդ սխալ ինֆորմացիաները, որ տալիս են մարդկանց, ես դրանից ոչ եմ զգում։ Ուղղակի եթե ասենք տալիս են ինֆորմացիա, կարելի է տալ մարդու ճիշտ ինֆորմացիան, հիմա հայ է, թող ասեն հայ, եզդի է, թող ասեն եզդի, այսինքն թող տան ճիշտ ինֆորմացիա, ես դրանից վնաս չեմ տեսել, ու ինչքան էլ որ կոմենտ կարդացել եմ, ինձ անձապինս վիրավորական ոչինչ չեն ասել մեր հայրենակիցները, իմ վիրավորական մենակ են, որ ասենք իմ երկերես թուրքերը կամ ադրբեջանցիկը ասում են մերն է։ Դա ուզում եմ Ռեին ասել, որ ես որպես ռեժիսոր շատ հաճախ առաջարկներ եմ ստանում տեսահոլովակների հենց YouTube-ի համար միայն։ Այնպես որ դա շատ լավ է, որ դու YouTube-ում կաս եւ ես քեզ էլ հենց ճանաչում եմ YouTube-ից։ Մարե, ուզում ես տեսահոլովակի գներն էլ մի անգամից ճշտենք եւ դարձնենք քեզ իրականում ոչ միայն YouTube-ի աստղ։ Մեծ սիրով։ Լիլիթ, ասեք ձեր գնա ցուցակն էլ։ Մրեն այսօր մի նոր թիմ է հավաքում, ինչպես հասկանում ենք։ Ընկերական ձեր համար տեսալուվակ կնկարեմ։ Ես շատ շնորհակալ եմ, ես էլ իմ շնորհակալությունս իմ։ Այո։ Շատ լավ, ձեզով կհայտնեմ քույրիկ ջան։ Ես ասեմ, որ իմ տեսալուվակներս, որ ես նկարը անել եմ, դա որպես սիրողական տեսքով եմ նկարել, քանի որ 2005 թվականին, երբ որ դուրս եկավ իմ առաջին ձանյերիզը, ժողովուրդը պահանջեցին տեսօլովակ, քանի որ ես չունեի բավականին մեծ գումար, որպիսի ես նկարանեի տեսօլովակ եւ ցուցադրեի եթերներում, եւ ասեմ, որ այդ ամեն ինչին ես հասել եմ իմ ուժերով, ինձ ոչ մեկ չի օգնե, եւ ես իմ ընկերների օգնությամբ ծանոթացա մեկ ռեժիսորի հետ, եւ նա շատ մաչելի գնով իհարկե դա եթե ունի այդ որակը, դա գնի հետ կախված, ասենք գնի հետ կախված է, եւ կարողացանք ինչ որ մենք մի ձևով տեսանելի լինեինք մեր հայրենակիցներին։ Մարե, քանի որ դու ինտերնետի եւ կոնկրետ YouTube-ի ամենահայտնի հայաստղերից մեկն ես, ես որպես հեռուստալրագրող պարտավորված եմ այն հոց բազմությանը հարցեր ուղղել քո մասին, քո անձնականի եւ կենցաղի մասին։ Քանի տարեկան ես, ինչ ես սիրում եւ ինչով ես զբաղված մասնագիտությամբ ով ես։ Ես ծնվել եմ 1980 թվականին, ունեմ միջնակարգ կրթություն, զբաղվում եմ մենակ երաժշտությամբ, մեծամասնությամբ հրավիրվում եմ դրսերում, օտար երկրներում, հարսանիք կնում, ծնունդ, եւ այս տարի ունեմ բազմաթիվ համերգների առաջարկ Ռուսաստանի Դաշնությունում եւ Ուկրաինայում։ Որքան ենք ես վճանում յուրաքանչյուր երգի կամ համերգի համար։ Նայած, համերգը վկայանում են, ասենք, տեղից, նստատեղերից, զալի արենդայից եւ մոտավոր մոտավոր ինձ իմ երաժշտական խմբի հետ միասին, ասենք ամենաթանկ գնով, որ ես գնացել եմ այսքան ժամանակ, դա $25,000 է եղել։ Օ, կարելի է ես ներմուծվեմ ձեր թիմ աշխատանքին։ Կարելի է, ինչու՞ չէ։ Եվ եթե կարելի է մոտի գգամ քեզ։ Ես իրականում նման խոշոր աստղերից տեսել եմ միայն Քսենիա Անատոլիևնա Սապչակին եւ նույնիսկ կարողացել եմ դիպչել նրան, եւ հիմա ուրախ եմ, որ արդեն YouTube-ի աստղի հետ կարող եմ շփվել։ Եվ քո գլխավոր խոսքը բոլոր նրանց, ովքեր ուզում են դառնալ աստղ, ու կարեւոր չէ միայն YouTube-ում, թե մեկ այլ տեղ։ Աշխատասիրություն, չկաշկանդվել, չբամբասել, ուրիշի մասին ոչ մի բառ չխոսել, իրանց գլուխը կախ, մենակ իրանց գործով զբաղվել եւ կդառնան 100%-ով։ Ու որպես ապացույց նաեւ այն գլխավոր հիթը, որ քո կողմից YouTube-ում կա, եւս մի փոքրիկ հատված, ուղակի խնդրում եմ։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Աղ չգիտեմ, հյարիս ոնց ասեմ, տանում են բանակ։ Լավ կլինի սիրող սրտիս, ես խփեմ դանակ։ Շնորհակալություն ATV-ի եթերում, դուք դիտում եք կիսաբաց լուսամուտները, շնորհակալություն բոլորի ուշադրության համար։ Այսօր այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։